Կարպետյան, վաղը Հայաստանի Հանրապետությունում տեղի ունենալու համենայն դեպս վերջին տարին աննախադեպ երևույթ, Վեհափառ Հայրապետը եւ եւս 6 սրբազաններ դատարանի առջեւ են կանգնելու։ Հիշենք, որ ձեր քրեական գործը վերաբերում է նաեւ եկեղեցին մեր ձևով պաշտպանելու հայտարարությունից հետո սկսվեց այն։ Նախ Վեհափառ Հայրապետի քրեական գործի մասին ձեր գնահատականը եւ այդ ձևով պաշտպանելը ի վերջո ոնց է դրսեւորվելու։ Ես համարում եմ դա ամբողջ հայության խայտառակությունը, որ շարունակում են այս իշխանությունները, ինձ թվում էր իրենք ուշքի կգան, բայց դեռ շարունակում են։ Կտեսնենք։ Պարոն Կարապետյան, ձեր նախօրեին արված այստեղ արտահայտությունը, հա, մեջբերեմ Գյորմամիշ, երեկ ազգային ժողովում մի միջադեպի պատճառ դարձավ, երբ Նարեկ Կարապետյանը եւ Տարոն Չախոյանը այդ արտահայտության համար վիճեցին, ըստ էության դուք ինչ եք պատրաստվում անել, ձեր խոսույթը վերանայել կամ արդյոք ում մեղքի բաժինն էր այդ միջադեպը, եթե հետևել եք ազգային ժողովի, չնայած չեք կարող եք, հետևել եք։ Իրենք ազգային ժողովում վերջացրել են այդ հարցը, դուք բոլորը տեսաք ում մեղավորությունն էր, դրա համար ես չեմ ուզում։ Իսկ ձեր խոսույթի մասով չեք զղջում։ Այսինքն որ խոսույթի մասով, եթե դուք հարց եք տալիս ձեր բիզնեսները խլելու, իմ բիզնեսները խլելու մասին, ես ավելի հետաքրքիր խոսույթ ունեմ։ Պարոն Կարապետյան, բիզնեսները խլելու մասին այսօր կառավարության նիստում Փաշինյանը հայտարարեց, որ ՀԵՑ-ը դառնալու է պետական սեփականություն, հանձնվի ռադիովերնագրային կառավարման։ Դուք գիտեք ում է հանձնվելու կամ որ ընկերությանը եւ ինչ կասեք այս մասին։ Դե իրենք դեռ պետք է կարողանան խլել, որ հանձնեն։ Դրա համար գոյություն ունեն դատարաններ, Հայաստանի դատարաններ, միջազգային դատարաններ։ Մենք հիմա պայքարում ենք իրենց ապօրինությունների դեմ։ Ինչ պայքարը, ինչ միտում է այդ պայքարը։ Որտեղ Հայաստանում, թե եվրոպական Եվրոպական դատարաններում քայլ-քայլ գնում ենք առաջ։ Պարոն Կարապետյան, ռուսական Ունենք արբիտրաժի որոշում, որը արգելում է իրենց ցանկացած գործողություններ այդ ակտիվի նկատմամբ։ Կտեսնենք։ Պարոն Կարապետյան, ռուսական կողմի տվյալներով 2026-ին շուրջ 2/3-ով ապրանքաշրջանառությունը նվազել է։ 2026-ին դա շուրջ 8 միլիարդ դոլար էր։ Այս թվանիշը դուք ինչպես եք գնահատում եւ ինչ ռիսկեր եք տեսնում այդ։ Դրանից մեկ տարի առաջ, ինչքան հիշում եմ, 11 միլիարդ դոլար էր։ Ես դա համարում եմ այս անկարող կառավարության հաջողությունները, որ անպայման իրենք պետք է աղքատացնեն մեր գյուղացիներին։ Պարոն Կարապետյան, նաև իշխանությունը հայտարարեց, որ որոշ գերատեսչություններ, օրինակ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը վերաանվանելու են աշխատանքի եւ բարեկեցության նախարարություն։ Նախ ինչպես եք այս փոփոխությունը գնահատում եւ արդյոք դա կարող է բերել առաջարկվող ծրագրերի փոփոխության, վճարների փոփոխության, թե զուտ տերմինաբանական փոփոխություն եք համարում։ Իրենց օրոք դա հստակ տերմինաբանական փոփոխություն կլինի, բայց բարեկեցություն բառը ինձ ավելի դուր է գալիս։ Կրկին անդրադառնալով եկեղեցու թեմային, մեկ տարի առաջ հայտարարում էիք, որ եթե քաղաքական ուժերը չկարողանան պաշտպանել եկեղեցին, ապա դուք ձեր ձևով կմիջամտեք այդ ամենին։ Հիմա արդեն որպես քաղաքական ուժ ոնց եք պաշտպանելու եկեղեցին։ Եվ մի հարց, վաղը ձեր ուժը ներկա լինելու է Էջմիածնում դատարանում։ Անպայման ներկա լինելու են, դրանով էլ ցույց ենք տալու մեր պաշտպանությունը։ Պարոն Կարապետյան, դուք վարչապետ չդարձաք, բայց օրակարգում է ձեր քաղաքացիություններից հրաժարվելու հարցը։ Իհարկե։ Ինչ փուլում է։ Անընդհատ հարցնում ենք, չեք պատասխանում ուղղակի։ Այն փուլում է, երբ ինձ հնարավորություն լինի ազատվել տնային կալանքից, դրանից հետո նոր այդ հարցը կտաք։ Պարոն Կարապետյան, ազգային ժողովում բարձր ամբիոնից նաև հնչեց, որ ՀԵՑ-ը հավելագրումներ է արել հատկապես մանկապարտեզների եւ բանակի նկատմամբ, ձեզ մեղադրելով, որ զինվորի եւ երեխաների հացն էիք ուզում կտրել, այդ հայտարարությանը ինչպես եք մեկնաբանում։ Իրենք ստիպված հայտարարությունները, որը իրենց քաղաքական ղեկավարը անում է, իրենք ստիպված դա կրկնում են, բայց դրա դիմաց չունեն ոչ մի ապացույց։ Արդեն 1 տարի 2 ամիս կառավարում են, չկա ոչ մի ապացույց, բայց ՀԵՑ-ը գործող մարմին է։ ՀԵՑ-ում մոտավորապես 3000 մարդ հնարավորություն ունի այդպիսի ապօրինություններ անելու։ Դրա համար հիմա Փաշինյանը մսխել է 8.5 միլիարդ դոլար։ Ինչ, մենք կանգնենք ասենք, որ 8.5 միլիարդ դոլարը կերել է ինքը, չնայած միգուցե ինչ որ մասից օգտվել է, բայց այդպիսի հայտարարությունները դա անպատասխանատու հայտարարություններ են, առավել եւս, երբ իրենց կառավարած դատարանը արդեն հերքել է այդ ամեն ինչը։ Պարոն Կարապետյան, պարոն Վարդևանյանը հայտարարեց, որ ընդդիմության ներկայացրած նախագծերը առաջարկեց քննարկել լիագումար նիստերում։ Դուք ունեք արդեն օրենսդրական փոփոխությունների փաթեթ եւ ըստ առաջնահերթության դրանք ներկայացնելու համար, թե դեռ դրանք մշակման, խմբագրման փուլում են։ Կան փաթեթներ եւ կան փաթեթներ խմբագրման փուլում։ Մի վերջին հարցն էլ, շնորհակալություն։ Ինչպես եք գնահատում Նիկոլ Փաշինյանի հայտարարությունները բարեգործության արգելքի մասին, հատկապես հիմա, երբ նա վերընտրվել է վարչապետի պաշտոնում եւ անհաշտ է մի տեսակ Ուժեղ Հայաստանի ակտիվ գործունեության հետ փորձում է սրանով ձեզ սահմանափակել։ Իհարկե, քանի որ ինքը ունենալով ամբողջ պետության ռեսուրսը ոչինչ չի կարողանում անել, ստիպված պետք է սահմանափակել մարդկանց, ովքեր իրենց հնարավորություններով փորձում են ինչ-որ լավ բան անեն մեր գյուղացիների համար։ Պարոն Կարապետյան, ընդդիմադիր առաջնորդների հետ համախմբումից ի՞նչն է, այսինքն այս առումով ինչ աշխատանք են տանում։ Շատ ակտիվ համախմբվում ենք, մի անհանգստացեք։ Ինչպես, այսինքն քննարկումներ են եղել, տեսակցություններ եղել են, լինում են։ Ում հետ օրինակ։ Դե, ոնց կարող ենք, գաղտնիք է, ասեմ, Նախկին նախագահների օրինակ, պարոն Կարապետյան, նախկին նախագահների Հայաստանի Հանրապետության։ Երբ ընդդիմությունը համախմբվում է, եթե իրենք ցանկություն ունենային մեր գործընկերները ընդունեին իմ առաջարկությունը, ուղիղ եթերում համախմբվեինք, դուք հիմա կտեսնեիք ու ես կասեի, բայց քանի որ ցանկություն եղավ համախմբվել, բայց որ դուք չիմանաք, ես Բայց համախմբվել ինչ եք անում։ Դե գործուն քայլեր չկան այդ առումով, այդ Դե պատճառով։ Գործուն քայլերը դուք կոմամեն չեք տեսնելու։ Պարոն Կարապետյան, մի հարց դրոշի մասին էլի, երեկ իշխանական պատգամավորը Նարեկ Կարապետյանին դրոշ նվիրեց, վերջինս հրաժարվեց վերցնել, եւ ձեր խմբակցության անդամը, ներողություն, քարտեզ, ներողություն, եւ իշխանական պատգամավորները հագուստի վրա քարտեզ եք կրում։ Ձեր ընկալմամբ այդ քարտեզների տարբերությունը ո՞րն է։ Այդ քարտեզների տարբերությունը ոչ միայն, բայց ամենամինիմումը այն է, որ իրենք չեն կարող նույնիսկ այդ քարտեզը, որ իրենք իրենց կրծքին կամ գլխին, ու նախընտրական փուլում գլխին էլ են կրում, հաստատեն, որ դա մեր սահմաններն է, քանի որ մենք ունենք օկուպացված սահմաններ։ Պետք է դեռ այդ ամբողջ տարածքները իրենք կարողանան հետ բերեն կամ էլ զիջեն իշխանությունը, մենք կգնանք հետ կբերենք։ Ինչպես ես ասել էի նախընտրական փուլում։ Թե չէ, ասենք, կրծքներին, սրտի վրա, դոշի վրա կրել այդ քարտեզները, որի պատասխանը նույնիսկ իրենք չգիտեն։ Ես պատգամավորներին չեմ մեղադրում, իրենց հանձնարարել են, իրենք անում են։ Բայց լավ կլինի, իրենք միանան մեզ եւ պայքարեն մեր տարածքները հետ բերելու համար։ Իրատեսական է դա, որ կարող են միանալ։ Ինչ որ մարդիկ կան, թելատու մարդիկ կմիանան։ Ձեզ ասել են այդ մասին, թե դուք ենթադրում եք։ Ես ենթադրում եմ։ Ճաշակով մարդիկ կան այնտեղ։